կարող քալաշյան դուք նշեցիք որ միանուն բակ արձակուրդային վճարը տրամադրվում է նույնիսկ այն դեպքում երբ տվյալ անձը ձեռք չի բերել իրեն հասանելի կարծակուրդը բայց ես ինչքանով որ տեղյակ եմ ամեն դեպքում դա կարգավորված է չէ ինչքան ամիս աշխատելուց կամ մի տարի աշխատելու դեպքում նոր արձակուրդ գնալու իրավունք ունի քաղաքացին եւ երկրորդ հարցը որ նշեցիք որ եթե արձակուրդ էլ չի գնում ապա գոյացած այդ գումարը տարվա վերջում որպես պարգևատրվում տրվում է աշխատողին, բայց այդ դեպքում հետագայում եթե աշխատողը ուզենա արձակուրդ գնա, այդ դեպքում որտեղ է միանվակ արձակուրդային գումարը վճարվելու։ Ընդհանրապես։ Շնորհակալություն, սկսեմ առաջի հարցից, իդեպ շնորհակալություն հարցի համար, ես մոռացա նաև այն մի փոփոխության անդրադառնալ, որ հանձնաժողովի այդ աշխատանքային քննարկումների արդյունքում ենք ձեռք բերել, եթե թույլ կտաք պարոն Վարդանյան, այս առիթից օգտվեմ նաև դա կներկայացնեմ։ Ուրեմն նախ եւ առաջ խոսքը չի գնում նրա մասին, որ այդ արձակուրդային վճարները չեն վճարում։ Խոսքը գնում է, որ միանվակ արձակուրդային վճարը, եթե տարվա աշխատանքային տարին մի բան, օրացուցային տարին մի բան, բոլորիս աշխատանքային տարին տարբեր օրեր են սկսվում, սկսա այն պահից հաշվարկված որ պահին, որ մեր նշանակման իրավական ակտն ուժի մեջ մտել, իսկ օրացուցային տարին օրացուցային տարի է։ Հիմա մարդկանց օրացուցային տարում մենք ասում ենք յուրաքանչյուր աշխատողին միանվակ արձակուրդային վճարը տրվի մեկ անգամ, որտեղ մեր աշխատանքային տարին կարող է տարվա մեջ, ասենք ավարտվի, ենթադրենք ապրիլին, ապրիլից սկսած երկրորդ ցիկլը սկսվի, եւ ինչը եթե մենք այս կարգավորումը չմտցնենք, հնարավորություն տա մարմինին ու դրանից օգտվելն են շատերը՝ ի տարբերություն աշխատակազմի, թե կառավարության, թե ազգային ժողովի, եւ միևնույն աշխատողը երկու անգամ միևնույն օրացուցային տարում ստացել է միանվակ արձակուրդային վճար։ Այս կարգավորումը նրա համար է, որպեսզի այդ միանվակ արձակուրդային վճարը տրվի մեկ անգամ օրացուցային տարում։ Երկրորդը, որի մասին դուք հնչեցրեցիք, երկրորդ խնդիրը, կանման նրան, որ եթե մարդը չի օգտագործում իր արձակուրդը, հետաբար չի ստանում արձակուրդային վճարն ու միանվակ արձակուրդային դրացուցիչ վճարը, կամ տեղափոխում, հետևաբար տեղափոխում է հաջորդ տարի։ Մենք ասում ենք, որ լրացուցիչ միանվակ արձակուրդային վճարը ամեն դեպքում այդ տարվա վերջում իր աշխատանքային, արդեն ոչ թե օրացուցային, այլ իր աշխատանքային տարվա վերջում իրեն փոխանցվի, որովհետև այդ պարգևատրման, որ ասում ենք պարգևատրում ենք տալի, ոչ թե նկատում ենք, որ իրեն են տալիս այդ պարգևատրումը, այլ այս չվճարված, բայց վաստակված միանվակ արձակուրդային լրացուցիչ վճարները ներկայացվում են իբրև խնայված վարձատրության ֆոնդի միջոցներ, ինչը օրենսդիրը թույլ է տալիս որպես պարգևատրում օգտագործել։ Եվ հետագայում մյուս տարվա համար էլի այդ մարդկանց համար հաշվարկվում է այն նույն գումարները, ինչ որ պետքա հաշվարկվի, այսինքն ֆինանսների նախարարություն, երբ որ հայտ են ներկայացնում բյուջեի, էլի այդ մարդկանց միանվակ արձակուրդային վճարները, որը չի վճարվել, խնայվել ա ու տրվել ա պարգևատրում, ներկայացնում է, որ պետք է ֆինանսների նախարարություն տրամադրի, ու սենց բյուջեն մեզ բերի տակ ա հայտնվում։ Սրա մասին ա խոսքը։ Հա, եւ եթե թույլ կտաք, պարոն Վարդանյան, մյուս խնդիրը վերաբերում է նրան, որ նախնական, ուրեմն նախագծում մենք ներկայացրել ենք, որ միանվակ արձակուրդային լրացուցիչ վճարը տրվի այն պարագայում, երբ որ աշխատողը աշխատել է իրեն իր արձակուրդի իրավունքի առնվազն կեսը, այսինքն նույն միջինում դա 6 ամիս է գալի։ Հանձնաժողովի աշխատանքային քննարկումների ժամանակ մենք ներկայացրեցինք այն թվերը, որոնք որ մարմիններից ստացել էինք, ինչը գնահատվեց չնչին, իրոք 2 միլիոն դրամի կարգի կորուստ էր տեղի ունեցել, եւ դրա բերը ի տարբերություն կշրջքի մյուս նշանում դրված աշխատողի իրավունքի, լեգիտիմ ակնկալիքի ցածր գնահատվեց, բայց ես պիտի նշեմ, որ այդ թվերը ոչ արժանավատ են, որովհետեւ մարմինները, երբ որ այդ միանվակ լրացուցիչ արձակուրդային վճարները, որոնք վճարում են չվաստակած իրավունքի դիմաց, հետո ծախսով ելք են անում այլ հոդվածներով ու ընդհանրապես դրանց հետևից չեն գնում։ Այդպես պատճառով այս առաջին թերսման ընթացքում մենք այդ ելնելով աշխատանքային քննարկման արդյունքներից մեր համատեղ դա հանել ենք, պայմանով որ մենք նաև այս ընթացքում կփորձենք մինչև երկրորդ ընթերցում վարչապետի հանձնարարականով բոլոր մարմիններից, այս թվում այլ ծախսերով ելքարած նմանատիպ գումարների թիվը պարզել, եւ եթե պարզվի, որ դրա
մեծությունը այնքան է, որ արժի դրան անդրադառնալ, ապա մինչև երկրորդ ընթերցում անպայման կրկին կներկայացնենք հանձնաժողովի քննարկման։ Շնորհակալություն։ Ես դեռ մի փոքր նախագահի իրավունքով միջամտեմ, պարոն Քալաշյան, ձեր վերացին բերվելի հիմնավորումները պետք է իրոք լինեն շատ ծանրակշիռ և ազդեցիկ, որովհետև եթե խոսքը վերաբերում է, չգիտեմ, եւս 2 լրացուցիչ միլիոնի մասին, դա բացարձակապես անհատունելի կլինի մեզանից յուրաքանչյուրի համար։ Այսօր խնդրում եմ այդ հարցի վրա ուշադրություն դարձեք։